Ողջույն սիրելի ընկերներ, հետևորդներ, հարազատներ, իմ հայ ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիդ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, ցանկանում եմ, որ Աստծո լույսը իջնի բոլորիդ ընտանիքներին և ջերմացնի, և ցանկանում եմ մի փոքր պատմել Սուրբ Ծննդյան խորհրդի և կարգերի մասին։ Հունվարի 5-ի երեկոյան հայ առաքելական եկեղեցին սկսում է նշել Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության, այսինքն մկրտության տոները, որը 5 տաղավար տոներից է։ Նախկինում եկեղեցին Սուրբ Ծննդյան ու մկրտության տոները նշում էր միասին։ Սուրբ Ծննդյան օրը մարդիկ իրար ողջունում են. Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեծ ավետիս խոսքերով, որոնց ի պատասխան հնչում է. Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Հայերը Սուրբ Ծնունդն ու Աստվածահայտնությունը սկսում են տոնել հունվարի 5-ի երեկոյան, երբ ժամը 5-ի ժամերգությունից հետո եկեղեցական օրը փոխվում է, շարունակում են տոնել հունվարի 6-ին։ Հունվարի 5-ի երեկոյան բոլոր եկեղեցիներում մատուցվում է ճրաքալույսի Սուրբ Պատարագ։ Այդ օրը երեկոյան մարդիկ եկեղեցիներում բարվող ճրակներն իրենց հետ տուն են տանում, ինչն աստվածային լույս ու եկեղեցու օրհնություն է խորհրդանշում։ Ճրաքալույսը խորհրդանշում է Բեթխեմյան աստղի լույսը, որն առաջնորդեց մոգերին դեպի Հիսուսը։ Հունվարի 5-ի երեկոյան ժամը 5-ին բոլորի տանը բացվում են մեծ սեղաններ, լի սեղաններ և նշում են Հիսուս Քրիստոսի ծննդյան օրը։ Սեղանի անբաժան մասն են կազմում չամիչով փլավը, ձուկը և իհարկե տապակած բանջարեղենները։ Քանի որ պասից դուրս են գալիս, պետք է լինեն միայն պասային կերակուրներ, մսային կերակուրներին փոխարինում են բանջարեղենային կերակուրները, պատրաստում ենք նաև պասու ստոլմա, որը պատրաստվում է տարբեր տեսակի ընդեղենից։ Հունվարի 7-ի առավոտյան ևս եկեղեցիներում տրվում է պատարագ ի հիշատակ հանգուցյալների և դրան հետևում է արդեն մեռելոցը։ Նաև Սուրբ Ծննդյան սեղանի հատուկ մասն է կազմում կլոր գաթան, որը պատրաստում ենք տարեմուտին և զատիկի օրը այն կիսում բաժանում ենք 12 մասի, այն խորհրդանշում է տարվա 12 ամիսը և քաշում ենք, մետաղադրամ ենք դնում մեջը, ում ընկավ մետաղադրամը նշանակում է տարին հաջող է մեր տան անդամներից մեկի համար։ Տան անդամներով բոլորով հավաքվում են մեծ սեղանի շուրջ և իհարկե նշում են արդեն փոքր զատիկը։ Մենք նաև Սուրբ Ծննդյան օրերը անվանում ենք փոքր զատիկ։ Պարտադիր սեղանին պետք է լինի կարմիր գինի, քանի որ ալկոհոլային խմիչքներ չի թույլատրվում։ Կարմիր գինիով էլ շնորհավորում ենք Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Դե ի՞նչ թանկագիններս, մաղթում եմ բոլորիդ առողջ և ուրախ տարի, թող Աստծո լույսը իջնի բոլորի ընտանիքներին, ջերմացեք Աստծո հրաշափառ լույսով։ Աստված,